Ես ունեմ մեկ մտահոգություն եւ երկու հարցեր։ Մտահոգությունս մարտիվարուց մեր երիտասարդներին է վերաբերվում։ Ես ինքսից 54 տարեկան մասնակցել եմ 44 օրվա պատերազմին եւ ոչ միայն ինձ, այլև մեր ամբողջ ազգի մտահոգությունն է դա։ Եվ ճիշտ ասած, խնդրենք չպատասխանեք այդ հարցին։ Հարցիս տրամաբանական շարունակությունը մտահոգությանս հարց, որը վերաբերվում է լրատվական դաշտին։ Այդ իսկ կարող է խնդրել, չպատասխանել։ Ես չեմ ուզում շատ խորանալ դեպի հեղափոխություն, COVID, բայց բուն պատերազմի ժամանակ էր ինֆորմացիան, որ լրատվականները, լրատվական դաշտը փորձում էր իր հոնարարի երկրպանի համար օգտագործել, իսկ ում է դա շատ ոչ տեղին էր և ոչ արդյունավետ մեր պատերազմի համար։ Եվ մեկ հարց եւս շատ կա, խոսքից վերաբերվում է բոլոր մեր կառույցներին, մաքսային, հարկային, ֆինանսական, որոնք առեսօր չեն պատկերացնում, որ պիտի ծառայեն ժողովրդին, պետությանը, այլ փորձում են առաջանման, երբ որ կտրվել է COVID-19-ից, կորուցիայից, առաջանման գաղափարախոսությունը տանել առաջ։ Խնդրեմ մի փոքր էս հարցերին անդրադառնալ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Գերիներ հետ կապված հարցին կպատասխանեմ։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ գերիների վերադարձ հետ կապված ամենօրյա ջանքերը գործարում են։ Առանց չափազանցության ամենօրյա։ Եվ վստահաբար կարող եմ ասել, որ դա ժամանակի հարց է։ Իհարկե, ամեն օրը, եւ իրենց համար, եւ ընտանիքի անդամների համար, դա բան շատ լուրջ տառապանքա եւ փոփոխություն է։ Եվ իմ համոզմունքն է նա, որ դա ժամանակի հարց է, եւ մեծ հաշվով ես համոզված եմ, այն նախորդ շտաբում հարցեր ասում են, խոսում են, որ պայմանավորվածություն կա, որ ընտրություններից հետո, ընդհակառակ ես ասում եմ, որ այս պայմանավորվածության հարցն է, ընդհակառակ պետք է պայմանավորվեի, որ հիմա դիներ ընտրություններից առաջ, որ այդ հարցը լուծվի։ Բայց եթե անկեղծ ասեմ, այդ ընտրությունների հետ կապի մեջ որոշակի տրամաբանություն կա, ես համոզված եմ, որ ընտրություններից հետո, չգիտեմ ընտրություններից հետո ինչքան, ինչ չափով կարողանան լուծել հարց, բայց ընտրություններից հետո ավելի ինտենսիվան է այդ գործը ընթացը, որովհետև գերիների գործոնը եւ մյուս գործոնները օգտագործվում են Հայաստանում ընտրությունների արդյունքների վրա ըստ դեմ համար։ Նաեւ դա պատճառը, որ չեն վերադարձնում ժողովուրդը։ Չեմ ասում, որ միակ պատճառը դա է, բայց պատճառներից կարևորը մեկը, որ դրանով ուզում են ցավացնել մեզ, դրանով ուզում են ցավացնել անձամբից, եւ դրանով ուզում են ընտրությունների արդյունքների վրա կոնկրետ ազդեցություն ունենալ։ Այս գործոնը ընտրություններից հետո առնվազն նվազելու է եւ բնականաբար տեմպը որոշակի կավելանում է։ Սա չի նշանակում, որ մենք միջև ընտրությունները չենք, ամեն օր մենք աշխատում ենք այդ թեմայի վրա։ Եվ դրա հետ կապված իհարկե հարցեր կան, որոնք առիթ կլինի խոսենք, բայց դրանց ռեժիմում խոսելու կարիք չկա։ Լրատվական դաշտի հետ կապված ես այն հետ մեզ ուղված մեղադրանքներից մեկն էն, որը օբյեկտիվության որոշակի պաշար ունի, որ մենք պատերազմի ընթացքում, ես ասում եմ, պատերազմի ընթացքում խաբել եք ժողովրդին, որովհետև ասել եք հաղթելու են։ Պատերազմի ընթացքում ինչ ասում են, պարտվելու ենք։ Բայց պատկերացնում եք, մենք ժողովրդին գայինք, ասենք, դե ժողովուրդ ջան, պատերազմը սկսել ու պարտվելու ենք։ Արդյունքում ի՞նչ կասենք, ասեմ արդիկ, կասեմ փաստորեն, դուք պատերազմը սկսել էիք պարտվելու համար, այսինքն դուք ընդհանրապես հաղթանակը ձեր մտքում չկա, ձեր գլխում չկա, ձեր նպատակների մեջ չկա, ընդ որում որպեսզի չստացվի, թե մենք այս ֆանատիկ պատերազմով ենք, եւ նաեւ պատերազմի առաջին օրը ասեք, ներկայացրել եմ իրավիճակը եւ պայմանները, բայց ես պատերազմի նախ հիմա ասում են ինչի՞ չէ իր ասում բանի բանակի իրական վիճակը։ Դու հիմա այդ գաղտնիքներն էլ բացվեց։ Մենք չենք ուզում, բայց բացվեց։ Դու բանակը մեզ զեկուցել էր հավատարմության խորհրդին, գրավոր զեկուցել էր, որ արևելյան օպերացիոն ուղղությամբ մենք կարողանում ենք ոչ մի քայլ հետ տրամաբանության կանգնեցնել եւ ջանջախել հակառակորդին։ Գրավոր այդ հաստատությունը։ Բայց եթե զինված ուժերը գալիս են ինձ տես բան են ասում, ես
Այսինքն ի՞նչ։ Ասեմ ժողովրդին պարտվելու պարտվելու է։ Ասում են չեք ասել որ տարածքներ են փորձել, ասում որ չեն փոսել։ Պաշտպանության նախարարությունը քարտեզները հարաբարակել։ Եվ մենք ամեն ինչ ասել ենք, որ ասել ենք Շուշի մոտակայքում մարդ է տեղի ունենում։ Ժողովուրդ ջան, Շուշի մոտակայքում ոչ թե մարդ տեղի ունենում։ Այսինքն եկել հասնա Շուշի մոտակայք, չէ՞ որ մարդ է տեղի ունենում։ Այսինքն ոչ պետք է ասենք, պետք է ասենք, այսինքն պատերազմին ժամանակ բան ասելու ինֆորմացիա փոխանցելը իր տրամաբանությունը եւ կանոններն չեմ ասում, կատարյալ չի եղել դա։ Չեմ ասում, թե ամեն ինչ արվել է, նենց ոնց որ պետք է արվել, բայց ասել, որ մենք թաքցրել ենք, խաբել ենք, չենք ասել, դա բացարձակ իրականության հետ կապ չունեցող տեղեկատվություն է։ Հաջորդը, մեր այդ fake լրատվության դեմ ինչպես պայքարել, որ մեկ է իմ մեծագույն համոզմունքը նաեա, որ դրա դեմ պայքարելու ձևը մարդկանց մեդիա գրագիտությունը բարձրացնելն է, որտեղ ամեն լրատվություն ինքը իր մասին խոսում է։ Ես բերեմ ձեզ ամենապարզ օրինակ, որովհետև իհարկե էմոցիոնալ վիճակում հասկանալի է մարդիկ այսքան չեն խորանում, բայց բերեմ այդ փաստաթուղթը, որ հրապարակել է, որի հսկայական առումով բարձրացավ, բայց ով որ էմոցիոնալ չեն նայում, շատ հեշտ կարող հասկանալ տեղեկատվության տակ ինչ կա, ինչպես հրապարակվել է փաստաթուղթ որպես դավադրություն ընդդեմ Հայաստանի Հանրապետության, եւ այդ փաստաթղթի առաջին 3 տողերը բաց են, մնացած ամբողջ տեքստը փակած է։ Լավ, ժողովուրդ ջան, եթե դա դավադրական եւ դավաճանական տեքստ է, եւ այդ հրապարակողի նպատակադրում այդ դավաճանությունը բացահայտելն է, ինչ է տեքստը թաքցնում։ Ընդհակառակը պետք է տեքստը ամբողջական հրապարակի, որպեսզի ակնհայտ դառնա։ Այսինքն այն մարդը, որը մի քիչ էմոցիոնալ բանը կառավարում է, բարձրագույն հիմա էմոցիոնալ, բայց սովորական վիճակում մարդը մի հատ կնայի, կկարդա ու ինքը իրեն հարցեր կտա։ Եվ կգա այդ հարցերով այդ հետևության, որ սա կեղծ տեղեկատվություն է։ Եվ այդ փաստաթուղթը հրապարակվեց, եւ ես ձեզ բոլորին եւ ծախողվեց այդ փաստաթուղթի հրապարակումը այդ պայմաններում, իմ համոզմունքներն է, որ ծախողեց Ադրբեջանը, իմ համոզմունքներն է, որ լրատվական դաշտ մտել էր Ադրբեջանը, որտեղ պայմանավորվածությունը այն է, որ իրանք պետք է անվերապահ դուրս գան այդ տարածքից, որից հետո ձևավորվի հանձնաժողով եւ այլն եւ այլն։ Ձախողվեց էլ, ես հիմա ձեզ այդ փաստաթուղթը հրապարակված եմ։ Ենթադրենք այդ աղմուկ քաղաքը չեր լինում, մենք այդ հայտարարությունը ստորագրում ենք, խնդրում են բոլորը գնացեք, մենակ կարդացեք, տեքստը ծայրի ծայր նայեք, դուք ձեզ հարցեր կտրեք, թեպեղ ինչն է պրոբլեմ, ըտեղ ինչն է դավադրություն, ըտեղ ինչն է խնդրահարություն, դուք ձեզ հարցեր տվեք եւ գտեք պատասխանները, այդ է ճշմարտությունը, ժողովուրդ։ Եվ այսօր էլի այդ միտքը անդադար այսօր կրկնում է։ Ասում են, մեզ դեմարկացիա պետք չի սահմանը։ Այսօր սահմանը մենակ գիծ չի, դա միջազգային իրավունքի ճանապարհային նշան է։ Պետական սահմանը այսօր ունի նշանակությունը, ինչ որ միջնադարում ուներ Փարիսը։ Նույնն ասեն մեր ամրոցը պետք չի, Փարիսի անհրաժեշտություն չունի։ Սա տներիք անընդունելի մոտեցում, այո, մեզ պետք է դեմարկացիա։ Հետո ասում են, բայց որ դեմարկացնենք բանը, Ադրբեջանն ասում է, թող Հայաստանը ճանաչի մեր տարածքային ամբողջականություն նկատի ունենալով Ղարաբաղը, Ադրբեջանն է կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականություն։ Այդ դրա պատասխանը տվել են համանախագահները եւ նաեւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը, ով ասել է, որ դա ինչ կապ ունի Ղարաբաղի հետ։ Ղարաբաղի հարցի հետ ի՞նչ կապ ունի Արարատի ու Սադարակի արանքով։ Սահմանը ո՞նց է անցնում։ Ես այսօր այդ բանի անկլավների թեմայի բան, որ անընդհատ մեր դեմ օգտագործում են։ Ես այսօր մի բան եմ ասում, ասում եմ, այդ թեման եղել է օրակարգում միշտ, եւ Մեղրի փոխանակման ծրագրի փաստաթուղթը, որ ուշադիր կարդա,
դեռ կտեսնեք, որ բացի Շուշի, Մեղրի, Լաչի, Ղարաբաղի արտահայտությունից կա նաև անկլավներ արտահայտություն։ Հիմա ասում են, «Վայ, տալիս են, ինչ են տալիս, ու՞մ են տալիս»։ Մենք ունենք պատկերացում, որ մենք ասում ենք միջազգային պրակտիկա կա, որ եղած տարածքները անկլավային պարիտետային սկզբունքով հարցվաշենը ձեր տիրապետության տակ մնում է, ձեր տիրապետության տակ, Տիգրանաշենը մեր տիրապետության տակ մնում է, մեր տիրապետության տակ, բանաձևը, որը մենք առաջարկելու ենք։ Այսօր ասում են, այնպես այնպիսի տպավորություն են ստեղծում, թե իբր մենք եկել ենք, այս իշխանությունը եկել է դավադրաբար անկլավների թեման բերել է մեջտեղ։ Իրականում ասում եմ, գնացեք նաև հրապարակված Մեղրի փաստաթուղթը, որով Մեղրին տալիս էին, մեզ դրա մեջ են չէ՞ մեղադրել։ Կտեսնեք, որ ընդեղ անկլավներ ձևակերպումը տված է։ Եվ երկրորդը, այսօր ես առաջին անգամ ասեցի, այսօր ստիպված էի ասել, որտեղ ասելիս պետք է մինչև վերջ ասել։ Հանրապետականները այսօր ասում են, բան, վայ, բանը, Տիգրանաշենը, Քյարքին, բա ոնց կլինի, և այլն, և այլն, իբր ես դավադիր իշխանություն օրակարգ է բերել, իբր տալիս է, և այլն, և այլն։ Հիմա ես ձեզ ասում եմ փաստ։ Ինչ ասում եմ, ընդ որում դա ապացուցելի է, ես որպես իմ կարծիք կա մեկնաբանություն, ինչ ասում եմ, ապացուցելի է։ 2010 թվականից սկսվել է Հյուսիսարև Մայրուղու ծրագիրը։ Եվ նախագծվել է Մայրուղին, բան, ոչ թե նախագծվել է, ծրագիրն է որոշվել, այդ ճանապարհը ոնց պետք է անցնի։ Եթե դա նախագծման փուլեր է, Եվ ըստ այսօր մեզ մեղադրող կառավարության ներկայացուցիչների գծած նախագծի, գիտեք, որ Արտաշատից հետո Հյուսիսարևը ոչ թե գնում է հասնում Երազ, հետո ծրվում դեպի Պարուսևա, այլ մտնում է Վեդից, ուրցածորով բարձանում և դուրս է գալիս Զանգակատան ներքևը։ Բա ինչի՞, ու դրա արդյունքում նախագիծը մոտ մի 100 միլիոն դոլարով թանկանում է։ Բա ինչի՞ է դենց նախագծը։ Բա ինչի՞ է այդ ճանապարհը Երազ, բարձանում է Պարուսևա, Տիգրանաշեն։ Բա ինչի՞ դենց չեք նախագծը։ Ինչ եք նախագիծը տարել է, սարեր չորեր մտցնել, թունելներ, կամուրջներ, մի քանի անգամ թանգացնել հետ կտորը, բայց հարցերին իրաստվումա, թե մենք անընդհատ սուս ենք մնալու, բան չենք ասելու, շուրմուխի համար լացողները, բա հետ որ Սերժ Սարգսյանն ասում էր, 7 շրջանը մենք պատրաստ էինք տալ, Ղարաբաղ բանը ադրբեջանցիք հետ ասում էին չէ, բայց 7 շրջանը որ տալ, Սամանը, շորմուխի հատվածում, որտեղով էր անցնելու, որտեղով էր անցնելու, այդ հարցի պատասխաններ են տվել իրար։ 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքը ընդունելու, որտեղ հստակ ձևակերպել են, շորմուխից ենքում Ադրբեջանի Հանրապետությունը։ Ժողովրդյան, հա, մենք շատ բան սուսել ենք մնացել, ինչ-որ մի փուլ մնա եղել է, որ մենք մտածել ենք, թո մենք արժանի ենք սրան, թո ավելի ինեն ենք ասել, բայց հա, որովհետև եթե մենք դավաճան լինենք, այդ դավաճանությունը հոմենակ, ուրիշ բան եմ ասում, ասում եմ, Հայաստանում ինչքան ընդդիմադիր և մեզ ատող մարդ կա, ավտոմատ ենք տվել, ավտոմատ ենք տվել, ասել ենք եղբայր, Սարդարապատ է, գնա կռվի, դավաճանություն անողը իր պոտենցիալ դավաճան համարողին բանը տալիս, զենք է տալիս, ընդհակառակը։ Մանչի դավաճանենք, այդքան, եթե այդքան կարեցել ենք դավաճանենք, այդքան հիմար դավաճանենք, որ այդ դավաճանությունը մենք չկազմակերպենք, որ բոլոր ալիբիները, բաները ստեղծելով, մեկ էլ մեկը կար ինձ ասում էր, ապահով ենք, որ նա բան անի, Հայաստանից գնա, իր անվտանգությունը ապահով ենք, կամ չգիտեմ ինչ, մենք փախնող չենք, մենք ոչ մի բանից փախնող չենք, մենք կախաղանից է փախնող չենք, մենք մեր հայրենիքից հազար ավիթ ա եղել, ես իմ հայրենիքում բանտ եմ նստել, այն ժամանակ չէի կարա թողնեինք նայ, ինչ չէի կարա, դա ի՞նչ բարդություն էր, դա հո տեխնիկայի խնդիր չէ, դա սկզբունքի խնդիր ա եղել,
Ձեն ոնց ես իմ երկիրը իմ հայրենիքը թողեմ գնա։ Էնպես որ այդ մի քիչ երկար ստացվեց։ Լրատվությունը ես իրոք լուծումը տեսնում եմ մեդիա, որ մարդը կարողանա տեսնի ճշմարտությունը բանից տարբերի։ Հիմա կներեք 1000 ներողություն, բան կոպիտ օրինակ բերեմ, բայց մեր ընտանիքներում լավ առևտուրանողներ կա, չէ՞, որ լավ միսը վատ մսից տարբերում են, լավ լոլիկը վատ լոլիկից տարբերում են, վատ ծիրանը լավ ծիրան, լրատվությունն է դատնեմ, ժողովուրդ ջան, պետքա կարել են բան անել, որ գնում ենք շուկա, ֆեյք միս էլ կա, իրական միս էլ կա, բանի այսպես ասած գլամուր միս էլ կա, բոլոր ինչ լրատվություն կա, այդ նույն ապրանքներից խանութում էլ կա։ Մենք ժամանակի ընթացքում մարդկությունը սովորել է գնում մտնում է շուկա, տեսնում է միսը ֆեյք է թե չէ։ Մի անգամից է գլխի ընկնում։ Նա օգոր, հա, ո՞նց է սովորում։ Մի երկու անգամ սխալվելով, մի երկու անգամ այդտեղից այդ միսը կամ այդ ապրանք առնում է, այդ տանը տուն, տեսնում է ամբողջ ընտանիքը բողոքը մազում է, փողը տարել է տվել, ես ինչ ես առել։ Կամ իրան զրկում են ընդհանրապես շուկա գնալու արտոնությունից կամ պարտականությունից, կամ էլ ինքը սովորում է, նույնն է լրատվությունը, պետք է տենց անեն։ Մենք գնում ենք մարզերում, մարդիկ ասում են, այդ ալիքները ինչի՞ չեք փակում։ Է ժողովուրդ ջան, մենք ինչ փակենք, մենք փակենք, որ ամբողջ աշխարհով ասեն, բայ մեզ հետապնդում են, ընդդիմությանը ճնշում են, են անում, ասում են, որտե՞ղ ձեր ձեռն է, ուզում եք փակեք, փակեք, եւ իրոք ձեր ձեռն է, ժողովուրդ ջան, այդ լրատվությունն էլ է ձեր ձեռը։ Նույնիսկ այդ լրատվական փոթորիկները, այո, կարելի է տարբեր լինել, լա էտա թե էտ չի։ Եվ ես այդտեղ եմ տեսնում լուծումը։ Այդ ապագայի մեջ ես այդտեղ եմ տեսնում, ես չեմ ուզում, որ մենք գնանք այն ճանապարհով, որ մեկը ինչ-որ մի բան ասես, պատյեզդում ծեծեցի, ինչպես նախկինում, էլ չեմ ասում պատյեզդում կրակեցի, կամ մեկը անվտանգության խորհրդի նիստում դեմ արտահայտվեց մեղրին հանձնելուն, հետո չգիտեմ ոնց ստացվեց, վարչապետի պաշտոնում էր այդ մարդը, մյուս մարդն էլ ազգային ժողովի նախագահի պաշտոնում էր, ինչ-որ մեկը տենց պատահաբար լրիվ, ոնց որ մի ուրիշ մեկը ասում էր, մի ռոմանտիկ մտավ և գնդակահարեց։ Մենք մեր ապագան այդպես չեք տեսնի, հա, և այսօր էլի այդ միտքը մեզ շատ մեղադրում են բանի մեջ, թուլության մեջ։ Այդ մեղադրանքը տարբեր պարամետրեր ունի, ես իհարկե տեղ-տեղ ընդունում եմ, տեղ-տեղ չեմ ընդունում, բայց ես ուրիշ բանի վրա եմ ուշադրություն ուզում հրավիրել, որ եթե այդ թուլությունը չլիներ, 20 թվին քաղաքացիական պատերազմը անխուսափելի կլիներ, անխուսափելի, չենք կարող խուսափել, որովհետև եթե այդ ալիքի գարալիք, այդտեղ անխուսափելի է լինել, և եթե նույնիսկ դա թուլությունը, լավ է, որ այդ ժամանակ այդ թուլությունը կա։ Եվ մտածում եմ երևի այդ նախախնամություն էլ է, այս վերջերս կներեք էլի ես տենց վաղուտ չեմ շփվել, տենց շատ բան կա ասելու կուտակված, այս վերջերս մի ֆիլմ էի նայում, որտեղ կյանքից ապրումնաբանությունն էի վերլուծում գիտնականները, և վերլուծության արդյունքը այն էր, որ ինչքան էլ տարբեր գիտական վարկածներ կա, այդ կենդանի բջիջը, որը ձևավորվել է, ինքը ինչքան էքսպերիմենտ անում են, ինքը պատահական ձևավորվելու հնարավորություն չունի։ Եվ վերադառնում է նորից գիտական ասպարես, խոսակցությունը կյանքի ստեղծված լինելու մասին, հեղինակ ունենալու մասին, և այլն, և այլն, և այդ ինչից հիշեցի, որ ասում եմ, կարող ես էլ, որ ճակատագրի մասին ասում եք, կարող է իրոք ինչ-որ մի բան կա, և այս բեռը դրված է մեր վրա, և մենք կարող են նաև նրա կապ ունես ամեն ինչը նրա հետ, որ մենք մեր քաղաքական ուժը որ ստեղծել ենք, և նաև որ հեղափոխությունը տեղի ունեցել, մենք բաց ասել ենք, որ քրիստոնեական արժեքների վրա է հիմնված մեր գաղափարախոսությունը, իսկ քրիստոնեական արժեքի ամենակարևոր առանձնահատկությունն է, որ մի սուբյեկտը, մի քաղաքական թի, մի կուսակցություն, ընդհանրապես իր վրա է վերցնում շատերի բեռը, շատերի տառապանքը, շատերի պարտությունը, շատերի մահը, և այդպես շարունակ, և մենք այդ ճակատագրի մեզ համար պատրաստած արահետով հաստատական քայլելու ենք, մենք չենք փախնում այդ պատասխանատվությունից։
Դե հարկային մաքսայիններներ դե ինչ ասեմ։ Բայց ես ուրիշ բան ասեմ։ Օրինակ հարկային ոլորտում մենք հեղափոխություն ենք արել։ Մենք շատ շատ ոլորտներում ենք հեղափոխություն արել։ Մենք այդպիսի մի բան էլ ունենք։ Մենք բոլորս մեր համեստությունը մեր քաղաքական թիմի առանձնահատկությունն է։ Եվ մենք այդ մեր առանձնահատկությունը շատ չենք գովազդում եւ չենք ուզում գուցե համեստությունից գուցե անկազմակերպ, բայց հարկային ոլորտում մենք իրական հեղափոխություն ենք արել, որովհետեւ այս վերջերս կառավարության նիստով մենք բիզնեսին ունեցած նախկին ամբողջ պարտքը փակել ենք, ամբողջ պարտքը, այդ գերավճար եւ այն այդ պարտությունները փակում, կանխավճար գերավճար, եւ եթե որևէ բիզնես կասի, որ ինքը Հարավյան հանրապետության պատմության մեջ երբևէ ավելի լավ միջավայրում աշխատել, ինքը ուղղակի ճիշտ չի ասում։